Բարև ձեզ, ամանորն ինչպես նշեցիք? Ոչինչ, սովորական, էլի Որքան գումար ծախսեցիք? Շատ քիչ, շատ քիչ, 20,000 20,000 դրամի սահմանում ինչ կարողացաք գնել? Դե ես էլ ծախսեցիք, ինս էլ ծախսեց, տենց էլի Մի ձեզ նոն Իսկ տրամադրությունը ինչպես էր այս տարի, նախկին երջանկությունը? Այդքան լավ չէր Քան լավ չէր։ Ինչով է պայմանավորվում։ Դե երկրի վիճակը, այսքան զոհ ունեցանք պատերազմի ընթացքում, սովորական էլ է, ես։ Երեխեքն են ուրախանում, մենք մեծ մարդիկ ենք արդեն։ Ոչինչ, ես սերեն եմ ինչ ռուսախոս եմ։ Լավ։ Այս տարի ուրախ էր, թե ինչով է պայմանավորված այդ։ Մեր պատերազմական այս զոհերի Վատ ապրելուն Իսկ այս թանկացումների ֆոնին, եթե գաղտնիք չէ, որքան գումար ծախսեցիք? Մենք չենք ծախսի, հունվարը անց են կացրել մեր սովորական կյանքում Այսինքն չեք նշել, այդպես ճոխություններ թույլ չեք Ավել, մի չնչին ավել Շատ լավ, բայց շատ լավ, շատ շնորհակալ եմ Տխուր էր այս տարի, թե ուրախ էր Բավական տխուր էր Ինչով է պայմանավորված? Մեր երկրի իրավիճակով Իսկ որքան գումար ծախսեցիք? Ոչ շատ, սովորական Ամանորն ինչպես նշեցիք այս տարի? Լավ Իսկ նախորդ տարիների համեմատ տխուր էր, թե ուրախ այս տարի? Նախորդ տարիների համեմատ իհարկե տխուր էր, բայց չեմ ասի, որ տխրության մեջ եմ եղել Իսկ որքան գումար ծախսեցիք? Այդ չեմ կարող ասել անկեղծ ասած մոտավոր թիվ Տխուր Այսպիսի տխուր ամանոր չեմ ունեցել։ Իսկ նախորդը ավելի տխուր չէր։ Նախորդն էլ էր տխուր։ Էս էլ էր տխուր նախորդն էլ։ Ու տխուր է լինելու այնքան, մինչև չկարգավորվի ամեն ինչ։ Իսկ ամանորյա սեղան պատրաստեցիք։ Կիսատ պրատ։ Ոչ հայավարի։ Այսքան թանկացումներ են, ինչքան գումար ծախսվեց։ Ոչ, չեմ կարող հիշել։ Չեմ կարող հիշել։ Հետո էլ գիտեք ինչ, քանի որ տխուր ենք, արդեն գումարն էլ աչքի չի երևում։ Սովորական, որ ասեմ, ուրախություն չկար, ես իմ… Իսկ ամեն ինչ թանկացել է, ինչքան գումար ծախսվեց։ Ես բաբշե բան չեմ արել, ես դեմն եմ ապրում, ոչ մի բան նոր տարուն չեմ արել, երեխեքս… տեղեքս ավարտել են ճարտարապետական, մեր պետությունը դիպլոմը տվեց ձեռները, վսյո, մալադի ռիբյատա, գնացեք գողություն արեք, ինգերները կանչերը գնացեք Ռուսաստան, աղջիկս էլ կանակերը ԴՑՊ երեխա ունի, պետությունը ոչ օգնումը, ոչ շարժվել ունի, ոչ բան ունի, ազնիվ խո սրդան ցավը տանը, ինչին ուրախանա, ասա, խանութ չեմ կարամբնեմ, մի հոգի չէ, 3000 դրամ բան չես կարա, 34,000 տոշակա, 28 տարի դեպրոցում աշխատեցի, ինչ ասեմ, ոչ մի լավ բան չկա։ Լավ, բայց չէ, մի քիչ տխուր, ելնելով սահմաններից, բայց ընդհանուր առմամբ նորմալ։ Խանութներում զգալի թանկացումներ են, կարողացաք ամեն ինչ գնել։ Կարողացա։ Որքան գումար ծախսվեց, եթե գաղտնիք չէ։ Ես չեմ կարող ասել, ընտանիքի տարբեր անդամները տարբեր բաներ են գնել, ընդհանուր գումար չեմ կարող ասել, երևի մի 200,000 երևի գնացել է։ Լավ, մերսի։ Շատ լավ։ Շատ ուրախ, շատ։ Շատ վատ։ Շատ լավ, շատ լավ։